Դեսը ինչ ես ուզում երկուսով խնդրեն քաղաքի համար։ Չգիտեմ։ Եթե ուզում ես, որ կորուսների ցավը հեռանա, քաղաքը վշտից լվացվի հիմա, սիրելիս, ասա թող, որ անձրև գա։ Եթե ուզում ես, վերևից թեքված նայենք քաղաքին, ու մեզ թվա, թե մեր երջանկության արդյունքներից է քաղաքի սերը դառնում կրկնակի, սիրելիս, ասա թող, որ անձրև գա։ Եթե ուզում ես, առօրյա հոգսից արդեն ազատված, եթե ուզում ես քաղաքն ինքն իր մեջ սահի աչքը թաց, սիրելիս, ասա թող, որ անձրև գա։ Եթե ուզում ես մթնշաղի հետ տներում վառվող լույսերը առկայծ, օդի մեջ ձգվող ժապավենների նմանվեն երկայն, ու մեր սրտերը լցնեն խնդրությամբ, սիրելիս, ասա թող, որ անձրև գա։ Շռայլություն է, ամռան անձրևի, եթե ուզում ես աշնան բերքի պես արգասավորի այգին մեր հոգու, և վաղորդայնին ցոլցլան ցոլուն ցոլքերը զվարթ արևի առաջ, ասա սիրելիս, թող որ անձրև գա։Ես ու գիշերը լռությամբ լցված փոքրիկ սենյակում, սեղանի սթափված այն հին գրքերն ու սուրճի բաժակն են մեզ իրար կապում, ու մտերմացանք ես ու գիշերը, դուրս եկանք փողոց մայթեր կիսաքում, աշնան բամբասկոտ չոր տերևները մեր ոտքերի տակ ճռացին թաքուն, ու մտերմացանք ես ու գիշերը, տրվեցինք խաղին խելագար քամու, մաշեցինք բոլոր նստարանները, վանեցինք խեղտող ցավը մեր հոգու, ծրդից դողացինք ես ու գիշերը, դաժանաշունը մեզ չեր խնայում, հեռվում արևներ թափում շողերը, հեռվում արևներ ջերմություն թափում, լուրո տարացանք ես ու գիշերը, ես թրադեպի արևանհում, հին նստարանին կծկվեց գիշերը, այդպես էլ մենակ, այդպես էլ անկում։ Եթե մեռնեմ, թող որ մեռնեմ քո համբույրից։ Եթե մեռնեմ, թող որ մեռնեմ քո դաշնամուրից։ Եթե անգամ պետք է տանջվեմ, թող որ տանջվեմ միայն սիրո վայրկներից։ Եթե այսօր պետք է մեռնեմ, թող որ մեռնեմ հանկարծակի, ու թե պիտի երկար ապրեմ, թող որ ապրեմ ես քո կողքին։ Եթե մեռնեմ հենց վաղը իսկ, թող որ մեռնեմ քո համբույրը իմ շուրթերին։ Եթե այսօր պետք է մեռնեմ, թա որ մեռնեմ վերջին անգամ ձայնը տահած։ Եթե կուզես, որ ես ապրեմ ու քեզ համար, թող որ ապրեմ հենց քո կողքին, թե կուզ մեռած։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Արդյոք քեզ երբ եմ տեսնելու, ձմեռ ու ամառ, աշուն ու գարուն։
Իսկ ուր է տարվա մեր եղանակը, այն հինգերորդը։ Նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։ Դու նկատել ես, ձմեր ժամանակ անհնարին է անցնել անտառի այն ծանոթ տեղով, որով անցել ես ամռան օրերին, քանի որ ցրտից սաստիկ կուչ գալով ու ձյան բերան տակ ճկվելով խղճուկ, ոստ ու ճյուղերը փակում են ճամպախ, իսկ մթնշաղին կամ աղջամուղջին ճանկրում են դեմքդ, աչքիդ սպառնում։ Ես քայլում էի աղջամուղջի մեջ, ու քայլում էի նաև մտածիր։ Մտածիր արդյոք, մտան փոփ արդյոք, միթե նույնը չէ։ Ու ես հասկացա, որ երբ հուզված ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ձեռքերը, երբ անվստահ ենք, մենք թաքցնում ենք մեր խեղճ ոտքերը։ Իսկ երբ են մարդիկ թաքցնում դեմքը, գուցե ամոթից։ Ես չեմ ամաչում իմ սիրո համար, գուցե կարոտից։ Ես ուզում եմ քեզ տեսնել բաց աչքով, գուցե ճանկրտող ճյուղերից այս չար, գուցե այս ցրտից, որ ճկում է ինձ և ստիպում է կուչ գալ խեղճորեն։ Կուչ գալ եմ ուզում քո թևերի տակ, նա է ավարտում, թե ես նրա տեղը ինքս էլ չգիտեմ։ Իմ այս հարցերին մի պատասխանիր, բայց պատասխանիր լոկիմ մեկ հարցին, գարունը անցավ, ես քեզ չտեսա, ամառը անցավ, ես քեզ չտեսա, աշունը անցավ, չտեսա, ես քեզ, ձմեռն էլ կանցնի, չեմ տեսնի ես քեզ, իսկ ուր է տարվա մեր եղանակը։ Այն հինգերորդը միթե չի գալու, նա է գրում ինձ, թե ես եմ գրում իմ հարազատին, ինքս էլ չգիտեմ։